Opel Vectra B խնդիրը հետևյալն է, որ ֆարերը միացրած ժամանակ իրան-իրան միանում է դալնի լույսերը, սա դալնի է, սա սպլիջնի տարբերակն է, մեքենան քշելու ժամանակ աջ կամ ձախ թարթը չմիացնելուց հետո ավտոմատ իրեն-իրեն միանում է դալնի լույսերը առանց միացնելու ավտոմատ կերպ։ Խնդիրը այս կնոպկայից է, որը միացնում է աջև ձախ թարթիչները և կառավարում է հեռավոր և մոտիկ լույսերը, ֆարերը մի խոսքով։ Որպեսզի տեսնենք ինչն է խնդիրը, պետք է նախ հանենք այն իր տեղից, որից հետո փորձենք վերանորոգել կամ փոխարինել չվերանորոգվելու դեպքում։ Որպեսզի հանենք այս կնոպկան, պետք է նախ քանդենք այս պլաստմասները, որոնք պահում են այս կնոպկան։ Որպեսզի քանդենք, բոլը պտտում ենք ձախ, որպեսզի երևա ռուլի հետևում գտնվող շուրուպը, որից հետո հանում ենք կափարիչը շուրուպի, և քանդում ենք այս շուրուպը։ Որից հետո պտտում ենք հակառակ ուղղությամբ ռուլը և քանդում ենք հակառակ կողմում գտնվող շուրուպը։ Շուրուպները քանդելուց հետո ռեկի դիրքը կարգավորող բռնակի միջոցով ռեկը լրիվ իջեցնում ենք հնարավորինս ներքև և արդեն բացում ենք կափարիչը, ուղղակի բարձրացնելով վերև։ Բարձրացնելուց հետո արդեն ուկրիշկեն հանելուց հետո արդեն երևում են կնոպկաները։ Կնոպկան իր տեղը պահում է այս երկ ականջները, մեկը այս տեղը, մեկը տակը, որպեսզի կարողանանք տակինը սեղմենք, բարձրացնում ենք ռուլը վերև և քանդում ենք արդեն ռուլի տակ գտնվող երեք շուրուպները։ Քանդեցինք երեք շուրուպները ռուլի ներքևի կափարիչին պահող, որից հետո հանում ենք բանալին, քանդում ենք նաև ռուլը վերև ներքև կարգավորելու համար նախատեսված բռնակը և հանում ենք նաև ներքևի պլաստմասե կափարիչը։ Որից հետո ձգում ենք ռուլի կարգավորման բռնակը և իջեցնում ենք ռուլը ներքև։ Իջեցնելուց հետո սեղմում ենք այս կնոպկաները և քաշում ենք հետ։
հետ քաշելուց հետո արդեն անջատում ենք լարերը, որոնք միանում են կնոպկային, որոնք էլ ամրանում են այս ականջներով։ Ուղղակի բարձրացնում ենք ականջը երև և դուրս ենք քաշում լարերը։ Վերջանեցինք կնոպկան, կնոպկաների խումբ այսպես ասեց, որ մի քանի գործողություն է կատարում, մնացած գործողություններ արդեն կանենք ավելի նորմալ պայմաններում, քանի որ պետք է քանդենք ամբողջ այս համակարգը, որպեսի հասկանանք, թե ինչում է խնդիրը կայանում։ Նախքան քանդելը այս կանտակների խմբի, նախայն ունի 6 հատ բանալի տեղ, որով ամրանում է կափարիչը կանտակների, նախքան քանդել ինչ-որ մի բարակ բան մցնում ենք այստեղ, որպեսզի բանալիները բացելուց հետո կանտակները չթափեն և չխառնվեն, որից հետո արդեն ինչ-որ հարմար գործիքով կամ բանակով բացում ենք բանալիները։ Ուշուցան բացում ենք կափարիչը, այս պրուժիները ընկնում են այս ականջների վրա, բացեցինք կանտակները, այժմ տեսնենք, թե ինչն է խնդիրը, որ մեր մոտ ինքն իրեն միանում է դալնի լույսը, ու դալնի կանտակն ինքն իրեն ավտոմատ միանում է, երբ մենք աջ կամ ձախ թարթիչն ենք միացնում։ Կանտակտը իրենից ներկայացնում է կանտակների խումբը, հետևյալ կանտակները, և ներքևում գտնվող պրուժիններն են։ Իսկ վերևա մասում այս կանտակներն են կսում այս կանտակներին և միացնում են ճանապարհները, իսկ այս պրուժինները, որոնք սկզբից ասեցի, սա աշխատում է ավտոմատ աջ կամ ձախ թարթիչները անջատելու համար, երբ ռեկը բաց ենք թողնում և երբ ավտոմատ կամ պտտում ենք ռուլը հակառակ ուղղությամբ, ավտոմատ անջատվում է աջ կամ ձախ թարթիչը, նայած որ դեպքում ենք, որքում պտտում ղեկը։ Հիմնական պատճառը մաշվել այս փոքրիկ պլաստմասը, որը սեղմվում է կանտակները փոխող բռնակի կողմից, սեղմվում է դեպի ներքև, մեր դեպքում այն մի փոքր մաշվել է և
բռնակը լավ չի կարողանում սեղմել ներքև, որի արդյունքում էլ այս կոնտակտը ավտոմատ կպնում է մեր այս կոնտակտին։ Հետևաբար կամ պետք է փոխվեն այս ընդհանուր այս դետալը կամ այս պլաստմասը, կամ այն պետք է այլ պլաստմասը մի փոքր բարձացվի, մյուս տարբերակը այս ականջը կարող են մի փոքր ծռել դեպի ներքև, որպեսզի այն ավելի ուշ ու ավելի շատ տարածություն անցնի, որպեսզի միանա այս կոնտակտին, իսկ այդ ավելի շատ կոնտակտը կառաջանա, երբ որ մենք բռնակը տանենք դեպի առաջ։ Այժմ փորձենք փոքր ծռենք դեպի ներքև այս ականջը, որպեսզի այն հեռվանա այս կոնտակտից։ Մեր դեպքում այն կարելի ասել նիտրալ դիրքում արդեն ամերակցվում է, այդ պատճառով մի փոքր շեղում այս բռնակի արդեն հնարավորություն է տալի, որպեսզի այս կոնտակտները կպնեն իրար։ Մի փոքր կոնտակտը ծռեցինք ներքև, այժմ հավաքենք ընդհանուր կոնտակտների համակարգը և փորձենք։ Կոնտակտների խումբը իրենից ներկայացնում է, այս կոնտակտը նախատեսված է, երբ ձեռքով հետ ենք քաշում մի պադալի լույսերը միացնելու համար։ Տեղադրում ենք ռոժինները, այս երկու կոնտակտները նույնն են, էական չի որը որտեղ կդրվի, միայն պետք է դրվի ճիշտ։ Սա դրվում է այսպես։ Որից հետո տեղադրում ենք այս կոնտակտը, այս փոսիկները պետք է մտնեն բռուժինների մեջ։ Որից հետո տեղադրում ենք այս մյուս կոնտակտը, որը նախատեսված է, երբ մենք միացնում ենք դալնի լույսերը և որպեսի նրանք միշտ մնան միացրած, այդ ժամանակ աշխատում է այս կոնտակտը, որից հետո որպեսի կոնտակտները չխառնվեն իրար, նորից տեղադրում ենք ինչ-որ գործիք կամ կախարդական փայտիկ, որից հետո հերթահասնում է կափարիչի տեղադրմանը, որի վրա տեղադրված այս պլաստմասը, և պետք է տեղադրենք այս դետալը, որը ղեկը թողնելուց հետո ավտոմատ անջատում է թարթիչներից, միացված թարթիչները, կախված այդ պայն, որն է միացված։ Այժմ տեղադրում ենք իր տեղը կոնտակտները կառավարող բռնակը։ Այնպես ենք տեղադրում, որպեսզի այս պլաստմասը տեղավորվի այս փոսիկի մեջ։ Որից հետո արդեն տեղադրում ենք թարթիչները ավտոմատ անջատող համակարգը։ Մի տարբերություն չկա, ոնց կդնենք, երկու կողմն էլ նույնն է, մի ականջը
ցնում ենք այս անցքի մեջ եւ ռուժիները գցում ենք այս ականջների վրա։ Որից հետո արդեն տեղադրում ենք կափարիչը, այնպես որ այս մյուս ականջը մտնի այս փոսիկի մեջ։ Եվ այնպես ենք տեղադրում, որպես այս պրուժինները ընկնեն, ու այս փոսիկները ընկնեն պրուժինների մեջ։ Եվ այսպիսով վերջացրեցինք հավաքման պրոցեսը։ Այսպես միացնում ենք դալնին, այսպես մի պա միացնում ենք դալնի լույսերը, այսպես թարթիչները, աջ և ձախ։ Սա այլ այն կնոպքենը, երբ ինչ-որ մի թարթիչ միացրած է, օրինակ աջ, երբ ռուլը սեղմում է այս կոնտակտին, պետք է ավտոմատ անջատվի։ Ռուլը պտտվում և սեղմում է այս կոնտակտին։ Որից հետո ավտոմատ գալիս է նիտրալ դիրք։ Վերջ հավաքեցինք անտակների այս խումբը, այժմ տեղադրենք մեքենայի վրա և փորձենք։ Այժմ տեղադրենք իրտեղը կանտակների այս խումբը, հավաքվում է նույն ձև հակառակ հերթականությամբ։ Սկզբից տեղադրում ենք լարերը, սեղմենք այնքան, մինչև լսենք ճտոցի ձայները բանալիների, որից հետո տեղադրում ենք իր տեղ ընդհանուր կոնտակտների խումբը, նախքան հավաքելը փորձենք տեսնենք նորմալ է թե ոչ, որից հետո կհավաքենք արդեն կափարիչները։ Այժմ փորձարկենք կոնտակտը։ Հիմա արդեն նորմալ աշխատում է, խնդիրը մաշված պլաստմասե կտորներ, որը նորմալ չէր սեղմում կոնտակտի ներքև։ Մի փոքր կոնտակտը ծրելուց հետո խնդիրն ուղղվեց։ Այժմ հավաքենք արդեն ռուլի վրայի մնացած պլաստմասե դետալները։ Սկզբում տեղադրենք ռուլի ներքևի պլաստմասե կափարիչը, ռուլը բարձրացնում ենք վերև, որից հետո տեղադրում ենք պլաստմասը և ձգում ենք 3 շուրուկները։ Ներքևի 3 շուրուկները ձգելուց հետո տեղադրում ենք ռուլը բարձրացնող ու չեսնող համակարգի բռնակը, տեղադրում ենք
անտակները հանջատող միացնող բռնակների ռեզիններ իրենց տեղը, որից հետո արդեն իջեցնում ենք ռեկը ներքև և տեղադրում ենք վերևի կտորը։ Կափարիչ իր տեղը տեղադրելուց հետո պտտում ենք ռուլը, որպեսզի Երևան շուրուպի անցքերը, և ձգում ենք արդեն շուրուպները։ Այսպիսով ավարտեցինք վերանորոգման աշխատանքները լույսերի միացման, անջատման կանտակտների։ Այժմ այդ խնդիրը այլևս չկա։ Վերջ, խնդիրը մի խոսքով բռնակի կոնտակտների մաշվածություններ, որը լուծեցինք ուղղակի մի փոքր կոնտակտը հեռացնելով։